Reinhard vonke Սուր փոքի Մենք հրավտանք ենք թե հրակայուն Ավետարանչությունը հրեղեն կարքի բոցավառվողանիվներով, որում Ջերմերան դավետաբերը քարոզում է կրակե ավետարանը։ Թույլ տվեք, որ Սուր փոքին ձեր ծառայությունը դարձնի իջ կարքը։ Ներածություն Գորց քարակելոց ղիռքն ավելի լավ է ներծվում, քան ցանկացած ժամանակակից վեբ։ Դրանում հստակ նշված են գործող անձիկ։ Ոմանք գլխավոր դերերում են, ոմանք երկրորդական։ Գրքում կան գործողություններ, արկածներ, հաղթանակներ եւ ողբերգություններ։ Տեսարանները փոփոխվում են Երուսաղեմից Դամասկոս, Անտիոք եւ Հռոմ, եւ բանտախցերից նավաբեկություններ։ Մենք հանդիպում ենք Սուրբ Հոգու Կամուն եւ Խիզախ Գեղջուկ առաքյալներին, որոնք բացարիք հրաշքներ են գործում եւ շփոթեցնում իրենց օրերի պետությունների ղեկավարներին։ Այնուամենայնիվ, այս մեծ առաքյալները միշտ չէ որ ակնառու էին, եւ միշտ չէ որ ազնվագույն կերպով էին վարվում։ Ես հังարցակի եկա Մարկոսի ավետարանի 16-ի 8-ում կարդալով, որ Հիսուսի երկինք համբարձվելուց առաջ աշակերտները չհավատացին։ Նույն անհավատության մասին գրված է Մարկոսի ավետարանի 16-ի 11-ում։ Եվ երկու խոսք հետո, 13-ում, գրված է նույն բառը՝ չհավատացին։ Կրկին 14-րդ խոսքում նույն բառն է՝ չհավատացին։ Նրանք իսկական անհավատներ էին, բայց ինձ ամենից շատ զարմացնում է այն փաստը, որ 15-րդ խոսքում Հիսուսն ասաց այդ անհավատ եւ վախկոտ հավատացյալներին. Գնացեք ամբողջ աշխարհով, ավետարանը քարոզեք ամեն արարածի։ Թույլ տվեք ասել, որ եթե ես այնտեղ լինեի, կմոտենայի Հիսուսին եւ ականջին կշշունջայի՝ Տեր, մի թե՞ չգիտես, որ այն աշակերտները, որոնց հենց նոր տվեցիր մեծ հանձնարարականը, parzapes անհավատներ են, նրանք չեն կարողanakatarelayn։ Կարծում եմ Հիսուսը կշրջվեր, մատը կդներ շուրթերին եւ ցածրաձայն կասեր. «Բոնկե, ես մի գախնիկ ունեմ, որի մասին դու չգիտես։ Որներ այդ գախնիկը» Ինչfor բան տեղի ունեցավ 14-րդ եւ 20-րդ 20 -20 խոսքերի միջեւ։ 20-րդ -20 խոսքում գրված է. Նրանք էլ դուրս գնացին, ամեն տեղ քարոզում էին, եւ Տերը ցորացում էր նրանց հետ, եւ խոսքը հաստատում էր այն նշաններով, որ հետեւում էին։ Ամեն։ Ինչ տեղի ունեցավ 14-րդ եւ 20-րդ -20 խոսքերի միջեւ։ Այս ժամանակագրության տեղի ունեցավ Գորց քարակելոց երկրորդ գլխում նկարագրված իրադարծությունը։ Աշակերտները ཐողեցին տկարությունը եւ ընդունեցին զորություն, որն անհրաժեշտ էր կատարելու համար այն, ինչ Հիսուսը հանձնարարել էր իրենց երկինքան բարձվելis։ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա եւ իմ վկաները կլինեն Գերուսաղեմում եւ ամբողջ Հրեաստանի եւ Սամարիայի մեջ, ինչով երկրի ծայրերը։ Գորց կառակելոց 1:8 Նույն կերպով բոլորս կարող ենք թողնել տկարությունը եւ քայլ անել դեպի անսահման զորություն։ Զորությունը քրիստոնեական վկայության էությունը։ Այն ավետարանի լրացուցիչ параգա չէ, այն հեճան վիզանգը չէ, այն ամբողջական հեճանիվն է։ Աստվածաշնչում չկա նույնիսկ մի փոքր արգնար կային մասին, որ աշակերտներից մի քանիսն առ զոր կլինեն։ Եթե ուղի խոսենք, քրիստոնեությունը կամ герբնական է, կամ ոչինչ։ <rium> մենք, մենք ունենք ģերբնական Հիսուս, ով ունի ģերբնական цаរայություն եւ ստեղծել է ģերբնական եկեղեցի։ Մենք ունենք ģերբնական ավետարան եւ ģերբնական աստվածաշունչ։ Հերրացրեք հրաշքները եւ դուք կհերրացնեք քրիստոնեական կյանքը։ Եկեղեցին կվերածվի բարոյագիտական ինտերակցիան կամ հասարակական ակումբի, այնինչ այն պետք է լինի միասնական էներգահամակարգ, որը փոխանցում է աստծո զորությունը այս անձոր աշխարին։ Այս աշխարհի համար մենք Աստծո զորության հաղորդիչներն ենք։ Սուրբ Օքին և Քրիստոսի փրկարար Սիրո ավետարանը անկախ տելի օրեն կապակցված են կյանքի կապով։ Եթե ուզում եք տեսնել Աստծո զորությունը, անտեսեք բոլոր մեթոդները, հմտությունները եւ հոգեբանական հնարները եւ პარզապես քարոզեք խոսքը, քանի որ Աստծո զորությունը բխում է անմիջապես ավետարանից։ Ես չեմ վերցնում այն մեկ բան Աստողանձերի արկղից։ Ես ազդարարում եմ ամբողջ ավետարանը, որը պատোনակում է այն ամենը, ինչի կարիքը մենք ունենք. փրկություն, ներում, բժշկություն, խաղաղություն, հույս եւ ազատագրում։ Ես գրի եմ առել մի շարք ազդեցիկ ուսուսուններ Սուրբ Հոգու մասին եւ կազմել եմ հյուր սկզբունքներ՝ Սուրբ Հոգու կրակե սկզբունքները։ Ուզում եմ կոչ անել, որ մտածեք Սուրբ Հոգու մասին։ Եվ ցանկի շնչել ձեզ որ հավատակ հոգու զարմանալի զորությանը, որը ձեր մեջ է։ Ձեր ներսում կա ազդեցիկ ուժ, որը կարող է հարություն տալ մերելներին։ Աստված տվել է այն յուրաքանչյուր հավատացյալի։ Մենք չունենք ոչ մի արդարացում մեղքի եւ ճարիքի արჩევ տքար լինելու համար։ Չէ որ մենք կարող ենք անել ամեն բան մեզ զորացնող Քրիստոսով։ Իրականում այս դի귿ն ամփոփում է իմ կյանքի եւ ծառայության գաղտնիքները։ Ես համոզված եմ, եթե դուք կիրառեք այս սկզբունքները, դրանք ձեր կյանքում կգործեն նույն կերպով։ Մեր ավետարանչական հավաքույտների ժամանակ բազմաթիվ մարդիկ մկրտվել են Սուրբ Հոգով, և մենք մշտապես աստծո զորության և սիրո զորավոր դրսևորումների ականատեսներ ենք լինում։ Ես ուզում եմ ներկայացնել այն, ինչ հասկացել եմ այդ իրադարձություններից։ Իմ վերջնական հégինակությունը մշտապես աստվածաշունչն է։ Իհարկե, փորձառություն նոգնել է ինձ հասկանալ բազմաթիվ իրողություններ հոգու մասին։ Սակայն, ինչպես գրում է Պետրոսը, Աստված շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է։ Աստվածաշունչն է վaverածում իմ փորձառությունը։ Ներկայացնելով այն, ինչ հասկացել եմ հոգու իրողությունների մասին, ես փորձում եմ ցույց տալ, որ իմ հետévénությունները արվել են խոսքի միջոցով եւ parzabանվել են այն ամենով, ինչ տեսել եմ։ Ավետարանը որպես զենք, որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամոթ չեմ համարում, որովհետև Աստծո զորությունն է բերելու համար ամեն հավատացողի առաջរեային եւ հետո ույնին։ Ռոմեացիների թուղթ 1:16։ Բացեք ապահովիչը։ Ավետարանը միակ զենքն է, որը կրակելու դեպքում մահացած մարդը կենթանանում է։ Հիմնական փաստաթղթեր Աստվածաշունչն ասոծ ཐակavorության սահմանադրությունն է։ Ոչ մի երկրային խորհրդարան, կառավարություն կամ գերագույն դատարան չի կարող փոխել այն։ Աստվածաշնչի ճշմարտությունը չի որոշվում ժողովրդավարական քվյարկությամբ կամ համաձայնությամբ։ Օֆտեր, «Քո խոսքը հավիտյան հաստատ է երկնքում»։ Սաղմոս 119:89։ Հիսուսն ասաց. Ես եմ ճշմարտությունը։ Հովանեսի ավետարան 14:6։ Կարևոր լուր։ Երբ ավետարանը խարոզվում է, այն կատարվում է։ Այն դառնում է կատարված իրադարցություն։ Կրակ բացեք։ Մի պաշտպանեք ավետարանը փշոտ մետաղալարով։ Աստվածաշունչը լավագույնս պաշտպանված է, երբ այն ներկայացվում է իջ տշնամիներին։ Այն գիտի, ինչպես վարվել նրանց հետ։ Ջայրի պես ամուր։ Աստոխոսքն ամուր ջայրը։ Ոչ թե քրիստոնեական կարծիքների խարակույտ։ Դեսպաններ։ Ավետարանը լրացում չէ մարդկային օրենքներըoverline լավելու համար։ Որքան էլ խոնար լինի ավետարանի խարոզիչը, նա ըստ էութիան գահի պաշտոնյա է, ով խոսում է աստծո թակավորության իշխանությամբ։ Ոչ բարգացած լուր։ Ավետարանը դատաստան չէ, այն բարի լուր է, ոչ թե բարգացած լուր։ Քրիստոսը հարությունն է եւ կյանքը։ Միշտ նոշ։ Ավետարանը պահպանված պատմություն չէ, նման Ալեքսանդր Մեցի պատմությանը։ Այն անցյալիզը մրսված մասունք չէ։ Գոյություն ունի հին էլեկտրականություն կամ հին քամի, նույնպես եւ գոյություն ունի հին ավետարան։ Անժամանակյա։ Աստուխոսքը կյանքի պես անժամանակյա է։ Այն հնություն չէ, որը պետք է պահպանել։ Աստված է պահպանում եկեղեցին։ Մենք նրանով ենք ապրում, շարժվում եւ կանգ։ Գորց քարակելոց 17:28։ Ավետարանը որպես նրնակ։ Երբ հավատքը եւ վկայությունը միանում են, պայթյունի պես բան է տեղի ունենում։ Պողոսն ասաց, որ ավետարանը աստծո զորությունն է։ Հռոմեացիների 1:16։ Ավետարանը ազգեր է բերքում։ Այն զորություն է ազգերի համար եւ ուժ է հաղորդում բոլորին։ Հիսուսը փրկում է